Հունվարի 23 Սոչի Բաքուն առաջին դեմքի մակարդակով բարձր գնահատում համանախագահների քայլերը Ղարաբաղյան խնդրի կարգավորման ուղղությամբ։ Ընդամենը 24 ժամ անց Ադրբեջանի արտգործնախարարությունը դատապարտում է Սենատում հակաժխտողական օրինագծի ընդունումը, կասկածի տակ է դնում Ֆրանսիայի օբյեկտիվությունը, որպես Մինսկի խմբի համանախագահ։ Ավելին ակնարկում է, որ կարող է դեմ լինել Ֆրանսիայի միջնորդական առաքելությանը։ Իշխանամերձ քաղաքագետ Վաֆա Գուլուզադեն ավելի հեռուն գնալով պահանջում է բոյկոտել ֆրանսիական համանախագահությունը։ Արտգործնախարարությունը միանում է նախագահի աշխատակազմը, բաց այդ սպառնալիքով։ Նման որոշումները հենց այնպես չեն մոռացվում։ Սեփական ժողովրդի հետ այսպես վարվող Բաքում ազատություն, ժողովրդավարություն, եղբայրություն արժեքները դավանող երկրին մեղադրում է ժողովրդավարության, մարդու իրավունքների և խոսքի ազատության սկզբունքները ոտնահարելու մեջ։ Բաքվի պահվածքը չի հասկանում նույնիսկ նրա մեծ եղբայրը։ Նախորդին Թուրքիայում ուշադիր կարդացել են Սոչիի հայտարարությունը։ Այն հրապարակելուց մի քանի ժամ անց Անկարայում պաշտոնական Բաքվին մեղադրեցին երկդիմի քաղաքականության մեջ։ Թուրքերը կարծում են, որ Ֆրանսիային պետք էր բոյկոտել դեռ դեկտեմբերի 22-ին, երբ հայկական օրինագիծը ընդունեց ֆրանսիական խորհրդարանի ստորին պալատը։